Բարև բոլորին, ձեզ հետ է Վահրամը, մենք հիմա կխաղանք Պետրի դիշ և կփորձենք լինել առաջին հորիզոնականում։ Ես երեք նկարեցի վիդեոներ, բայց դեռ չեմ գցել YouTube, այսօր երևի կգցեմ։ Այսօր ես տանկի օնլայնը կնկարեմ իմ ընկերոջ Դավիթի հետ կամ Ռաֆայելի, չգիտեմ դեռ։ Միստիկ ստիմի իմ հետևից հանգել ու ինձ կերավ, ոչ ինչ մերը քաղանք արխային։ Արդեն երրորդ տղա միստիկ ստիմի ընկերան Սպագի բոյը կերավ, մոգ գնանք Սպագի բոյի մոտ, որպիսի մեզ կերավ ունա, հետո էլ մեզ ուտի։ Ուղղակի Դավիթին ես այսօր չեմ տեսել, չեմ պայմանավորվել, որ իրար հետ ես վիդեոն նկարեինք։ Այս քաղանք։ Պետք է օգտագործել մեթոդն։ Հաղորդը երկրորդ տեղում է, որ կարող եմ լինել առաջ տեղում, ոչ ընգա երրորդ։ Ուղղակի պետք է ինչ-որ մեծանալ դրա համար, այս պետք է ուտել ես սրանց, ոչ ինչ-որ կիսնենք, բան չի փոխի, ինչ հապսերինք մնում, վերջնուց գնանք։ Հուսում շատ մեծ ամար, առաջին տեղում եմ, վերջ, այո, այսօրվա վիդյոն ստացվեց, առաջին տեղում եմ, պամ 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 պամ